Բարի օր եւ հաճելի դիտում բոլորիդ։ Այսօր Շալախ տեսակի Իրանից պատրաստել եմ մուրաբա, հատիկավոր մուրաբա եւ ուզում եմ պատրաստմանս եղանակով ձեր հետ quisvel։ Օգտագործել եմ նաեւ նարնջի շերտեր, տանը ունեի եւ համի համար ավելացրել եմ նարնջի շերտեր, գեղեցիկ գույնով եւ համեղ մուրաբա եեփել։ Դա դե մնացեք ինձ հետ։ Ուրեմն, լավ լվացել եմ ծիրանը, նախ ասեմ, որ ընտրել եմ ավելի պինդ հատիկներ, այսինքն շատ խակ չեն, ուղակի նրանք մի քիչ փնդոտ են ու հասած։ Եվ հատիկներն էլ შეջտեմ, որ շատ խոշոր չեն։ Ինձ մոտ մաներ ծիրանը լվացել եմ, հեռացնում ենք կորիզները և պատրաստում ենք օշարակը ճիշտն ասած ծիրանները չեմ կշռել մոտավորապես մի 2 կիլոգրամի չափով է եւ հենց մոտավորապես լցնելու եմ շաքարավազը եւ պատրաստեմ 2 կիլոգրամ ծիրանի համար վերցրել եմ 2 բաժակ շուրջ եւ 1 կիլոգրամ շաքարավազ Դնում ենք գազին, երբ արդեն երրում է, ավելացնում ենք ծիրանի հատիկները։ Լավ շոռոմուր ենք տալիս, մինչև ծիրանի հյութը դուրս տա օշարակին եւ ծածկի ամբողջ ծիրանը։ Եռացնում ենք 5-ից 10 րոպե։ Այնպես ենք շարժում անընդհատ՝ տարան աչուձախ տեղափոխելով։ Այնպես ենք շարժում, որպիսի տիրանները չփխխլվեն եւ հավասարաչափ սկսեն երրալը, եզրերից երրալը։ Իսկ եթե շատ փափուկ հատիկներ կլինեն, 1-2 հատ կարելի է առանձին հանել, որpիսի չլեղկվեն ու չտարածվեն օշարակին։ Առաջին անգամ եռացնում եմ, այդպես թողնում եմ ոշարակի մեջ։ Սա երկրորդ անգամն է։ Հիմա հատիկները հանել եմ ոշարակից, ավելացնում եմ նարինջի կտորները համի համար, 5 րոպե եռացնում եմ, tesek ինտենսիվ եռում է եւ ամբողջ ոշարակը փրփուր է։ Հիմա էստեղ ավելացնելու եմ կիսաեփ ծիրանի հատիկները։ Բնական է ավելացնելուց հատիկները սառնեն, օշարակը տաք, սկսելու է երը մի քիչ կանգնել, այստեղ գթալով աչուցախ կտանենք, ինչեվ կսկսի նորից երալը։ Պետք է. է շեշտեմ, որ այս երկրորդ կամ երրորդ երի ժամանակ հատիկները հնարավոր չէ որ փապկեն եւ փխելվեն։ Ոзуում եմ նաև շեշտել, որ ծիրանները ոչ կրի մեջ եմ դրել, ոչ սոդա ջրի մեջ եմ դրել, հենց իրենք իրենցով պատրաստում եմ մուրաբան։ Այստեղ լավ երալուց հետո 10 րոպեն երալուց կարող եք կափարիչը վրան դնել, հետո նոր երացնել, ոչինչ չի լինի։ Հետո թողնում եք սառումը, սա վերջին անկամն է։ Ուրեմն 3 անգամ եմ եփում վերշնական, եփում եմ մի 10 րոպե դուք պետք է հատիկներին նայեք եւ այնտեղ թափանցիկ է երևում ծիրանի պտղամիսը եւ պետք է զգաք որ եփված է հետո օշարակնել բավականին շատ ընդացած է լինում այս ժամանակ հենց տակտակ չեմ թողնում որ սառի Անմիջապես լսում եմ բանկաները եւ օշարակն էլ ավելացում է ինչեւ բանկային եզրը ու պահածոյացնում նարնջի հատիկներից եմ դրել բանկայի մեջ եւ տեսքի համար եւ համի համար։ Ես մի կտորն արդեն փորձել եմ, շատ համեղ էր եւ որոշել եմ, որ աշնանը պարտադիր նարնջի մուրաբա եմ պատրաստելու։ Հետո կuzեմ, կհանեմ, կճորացնեմ, ճիր կդառնա, կuzեմ հենց այդպես մուրաբայլ կօգտագործենք։ Ահա, սիրելինես մի քանի պտույտ եւ ծմերված հրտին թեյի հետ համեղ մուրաբան եփեցի եւ վերջացրեցի։ Բանկաները չեմserializացնում այսինքն չեմ դնում այնուից հեռալու։ Այստեղ ոշարակը դեռ մի քիչ ջրիկ է։, է Ինքս առելուց հետո լավ կթանձրանա։ Շնորհակալ եմ, որ ինձ համբերատար դիտեցիք։ Բոլորինդ մաղթում եմ ուրախ դմեր որպիսի վայելեք ձեր պահածույածած մուրաբաները